ինչա սաղ գորում են այդ ոյ Ամմա ջան What? Գնա կա Արա դու գնա Չեմ գնա ես դու գնա Սա լարվելու է հետևից Բարև բոլորին ձեր հետ կրկին ես եմ Կարոն, այսօր ինձ հետ է իմ ընկեր Էդոն Այսօր միասին եկել ենք մի հատ լավ վախենալու տեղ, լավ վախենալու Այսօր ես ու Էդոն միասին եկել ենք մի հատ նենց տեղ, որտեղ ահավոր վախենալու բաներ է կատարվում Մի քանի օրից Ամերիկայում լինելու է Հալովինը ու այդ կապակցությամբ Լոս Անջելեսի ամենամեծ պարկում թույն բաներ են կազմակերպել Ասում են իրականում շատ վախենալու տեղ է սա Մենք 40 րոպե այստեղ ենք, առաջին տեղը արդեն մտել ենք վախենալու եւ հատուկ Instagram-ի համար ստորիներ եմ նկարել Ուրեմն հիմա նստել ենք sense մի հատ տեղ ու մեզ տրակտորով քաշելու են ու այդ ընթացքում չգիտենք մեզ ինչա սպասվելու Հետևից գալիս է Էդո Ասում են ես ամեն ինչը դեռ սկիզբներ է, սա շոուն նոր սկսվում է Շողում ես հարթակվես կսի խենգտել Ջով է Որը սիրտս Արա ընդեն այն Վիդեոն 21 պլյուսա չունա Բրծավ Նոր դուս եկանք առաջին տրակտորի միջից հիմա գնում ենք երկրորդ մասում կընտրելու Նրանք տեսնենք թե ինչա մեզ սպասվում առջև Ապա բաժանորդագրվեք իմ Instagram-ին այնտեղ ավելի ակտիվ եմ եւ կիմանաք հետագա նորությունների մասին հենց առաջինը Մնացեք մինչև վերջ ինձ հետ եթե ցանկանում եք տեսնել թե ես ու Էդոն ոնց ենք վախենում այս վիդեոյի ընթացքում Խնդրեմ հարգելիները սա այդ պարկն է Պարկում քայլերով նույնիսկ կտեսնես տարբեր համերգներ Խնդրեմ այդ սենյակը պատրաստ ես է Փորձենք պատրաստ լինել բայ Արդեն գորում են ներս Որը սարը Որը դագաղա Բայ Որը ես ինչ տեղա Չգիտես որ վարկյանին ինչ է սպասվում Ինչ էր, բոտից բռնում է անասուն արա Քել գիտես ինչ անենք Չեմ ասում Ենք բախում, սաղ մեկը բեմադրված է, արի խժանք իրանց վրա Խժում ենք մենք իրանց վրա Մենք վախում ենք որ հետաքրքիր լինի Չէ, արի խնդանք իրանց վրա Ok, խնդում ենք այսօրվա Բալա, արա սիրտս կոնգնից Այսօր թաղման արարողություն ալ ոնց Ոյ Գիտի վախացնելի է Կել դրանք Որը ես ինչ հա Էդո Որը հավորա Չեմ մտնելու Արա այդ ինչա սաղ գորում են Էդո Արա մնա Ոյ Ամմա ջան Որը ես ինչ հա Վարի Ոյ շիշ Ինչա Սպասի Էդո սպասի մի գնա Ոյ որը սար է Արա չէ Էդո ես թե չեմ գնալու Արա կեն սաղ խիժում են ժողովուրդ սաղ Գնա կա Արա դու գնա Չեմ գնա ես Դու գնա Մենակ է Որը սաղ է Արա ես ինչ հա Արա լսնեն այ Արև դեբիլ Ինչ նայեցին Արա ես ինչ հա Всё, բրծանք Չէ դեռ չի վերջացի, ասին որ դեռ երկու հատ էլ սենց տեղ պետք է մտնենք, այդ ոնց ես? Ժողովուրդ ահավոր էր իսկականից Ուրեմն այժմ մտնում ենք երկրորդը Տեսնենք ինչա մեզ սպասվում էս մի տեղը Հուսով ենք որ ավելի վախենալու, ավելի հետաքրքիր է լինելու էս մեկը Մեր տոմսերը հատուկ VIP-ա, որ հերթ չեն կանգնում, միանգամից քայլում ենք, իսկ հերթը են կողմի վրա շարունակվում է Մտնում ենք Գնաց Այս ինչ է Էդո Գնացինք ժողովուրդ Կարծում եմ որ չմտնենք սենց սպիտակ բաների հետևում ենք Բայ Ես քո մասին վաղուց էի երազել
այնքան մառախուղ է, որ դեմներս համայա չենք տեսնում։ Այս իսկ Ինչա, մարդ կա։ Օրա սիրտս կային է։ Օրա իսկ կան մարդ, հա։ Օրա Եկի լա հետևից ուտեդո։ Բայց ինքը չասես, որ կես սիրում է։ Ես եմ սիրում։ Քեզ բան ա ուզում ասել։ Ամից հեռու։ Մարդ չկա, գնա։ Նորա ես չեմ գալու։ Բան չի երևում ժողովուրդ, ընդհանրապես։ Արա կարող է թռի վրայնես։ Արա ուր է թանք։ Արա դու բան չի երևում։ Արա բան չկա դեմս։ Արի։ Всё, վերջ։ Օր էս ինչ էր էս վերջը։ Ժողովուրդ էս վերջը սաղ մառախուղ էր։ Իսված էսա մեկը թռնելու է մեր դեմը, բայց ոչ մի բան չեղավ։ Բայց ասեմ քեզ այդպես ավելի վախենել է, որ մառախուղի մեջ սպասում ես մի բանի, ոչ մի բան չի լինում վերջում։ Հիմա մտնում ենք հաջորդը, պատրաստ ես։ Ամեն ինչի պատրաստ եմ արդեն։ Ուրեմն խնդրեմ, այս մեկը այսպես է կոչվում։ Եկեք այս վիդեոյի տակ հավաքենք 15000 լայք եւ խոստանում եմ, հենց հավաքվի մի անգամից ես ու Էդոն գնում ենք մի հատ այնտեղ, որտեղ Ամերիկայի ամենաարագ ատրակցիոններն է։ Եթե հիշում եք, մի քանի վիդեո առաջ ես դրա մասին ասել էի։ Նաեւ լայքը դնելուց հետո չենք մոռանում սեղմել կարմիր նշանին, որը գտնվում է վիդեոյի ներքևում։ Մեզ չհարցնես խնդրում եմ։ Բան չեմ արեք ես, հավատա բան չեմ արեք դու։ Արա հետևից գալիս է։ Արա ես մեկը ահավոր է հետո։ Ես մեկը լուտ։ Արա ես արա մեջներ։ Ոյ որս արեմ քայլի։ Օրա։ Արա ես ինչա։ Արա ես շանջ է, կա։ Այդ դուրս վախում ես։ Չէ։ Քայլում ենք սենց, գիտեմ մեզ ինչ է սպասվում։ Օրա, հետո պես է տակում մտնենք։ Արեդոլը մոր։ Շողք եմ տենում, ընդեղ մարդ կա ասա։ Հեն հոպար։ Գիտի վախասնելու։ Չի տողում ասենք։ Արի ներվերը ուտեք կարգան։ Արի, նկարի։ Հլարի մոդիկ, արի մոդիկ, հլը բան եմ ասում, դեսի բան եմ ասում։ Որո, քել գիտես ինչ անենք, հենց դեմս մեկը դուրս է գալի, տալիս եմ դու ես նկարում ու լրջով հետը կռիվ եմ անում կամերայի դեմը։ Իսա լարվելու է հետևիցը։ Ահավոր կադրել է ես։ Օրա ის ինչո՞։ Ահավոր բնական ամեն ինչ ստացած։ Օրա նկողքս։ Այ արա։ Իդոլը կողքի։ Վերջ։ Ամբողջ պարկում այսպես դեմքեր են։ It's these right here. You're never gonna forget that, are you?
Դե ինչ մենք արդեն դուրս ենք գալիս այնտեղից, եթե հավանեցիք այս վիդեոն, ապա չենք մոռանում դնել ձեր կողմից լայք, մեկնաբանությունների բաժնում դրեք ձեր կողմից պլյուս, եթե մինչև այստեղ նայեցիք այս վիդեոն, այս վիդեոյի բոլորով հավաքում ենք 15000 լայք, եթե շուտ հավաքենք այդ լայքերը, այս քանի օրը ես ու Էդոն անպայման կգնանք Six Flags, ով չգիտի թե Six Flags-ը որն է, եթե հիշում եք մի քանի վիդեո առաջ ես ասել եմ որ կգնամ ամենաարագ ատրակցիոնները, այս Six Flags-ը հենց այդ արագ ատրակցիոններն է։ Դե ինչ այսօրվա համար պատրաստել էի այսքանը, լավ մնացեք, կհանդիպենք հուսով եմ շատ շուտով, ցտեսություն։